Նորքընտիր չէ, այս տարիների ընթացքում Վրաստանը ունենալով այդ երկու կոնֆլիկտները եւ Հայաստանը եւ Վրաստանը կորցնելով հնարավորությունը դեպի ռուսական շուկա դուրս գալու Աբխազիայով եւ Հարավային Օսիայով միակ ճանապարհը վերին լարսներ, որը երկու շաբաթ առաջ փակվեց բնական ավելի պատճառով, այս պայծառությամբ խոսակցություններ կային նաև եւ մեր տրանսպորտի նախարարը հայտարարեց, որ վարվում են որոշ գործընթաց կա այս պայծառությամբ հնարավորություն ստեղծելու հայկական եւ ինչու ոչ վրացական ապրանքների, որ իրենք մուտք գործեն Ռուսաստան Հարավային Օսիայի ուղությամբ։ Տրանսկամը հայտնի, որը բավականին լուրջ ներդումներ է միջալու ծառեր Ռուսաստանը, եւ մինչեւ 2008 թվականը այդ ճանապարով եւ նաեւ բեռեր գնացել են եւ եկել են, բայց դրանից հետո փակվել է այդ ուղին, բայց այս պայծառությամբ նաեւ այդ ուղին փակված է, որը նույն տիպի աղետի պատճառով, եւ միակ այլ ընտրանկային ճանապարհ կարող է լինել այսպես կոչված Ավարակախիցյան ճանապարհը, որը Դաղստանից դուրս է գալի եւ Վրաստանի շրջան Կախեթիա, լեռնային ճանապարհ է, մի քիչ դժվար անցանելի է, բայց որոշ մոդեռնիզացիա անց է կացվել Ռուսաստանի կողմից մինչեւ Վրաստանի սահման, եթե քաղաքական որոշում կայացվի եւ հայկական կողմը նաեւ ակտիվ լինի այդ ուղությամբ, գոնե որոշ չափով, եթե այս ճանապարհը բացվի եւ գործարկվի, հայկական, վրացական, բարերը նաև պարսկական, ինչու ոչ մեր տարածքով անցնող եւ Վրաստանի տարածքով անցնող կարող են նաեւ որպես այլ ընտրանք ընտրեն այդ ուղին, եւ այսպիսի իրավիճակներում, երբ որ լարսը փակ է եւ միակ ճանապարհը ծովով բերել տեղափոխելն է, ինչը ավելի ծախսատար է, իրենք կարող են ու կօգտագործեն այդ ուղությունը, չի ասի, որ 50-50 կարող են օգտագործեն եւ կամ ավելի շատ այդ Ավարակախիցյան ճանապարհը, բայց ինքը կարող որոշ տոկոսով ինչ-որշակով փակի կարիքները մեր բիզնես կառույցների։ Վրաստանում նաեւ այդ քննի շուրջ տարբեր կարծիքներ են հայտնվում, եւ մի անգամ, երբ որ անձամբ ես տեղյակ եմ, երբ որ այդ հարցը բարձացվեց, բավականին մեծ աշխուժ աղմուկ բարձացավ Վրաստանում, իրենք վախում են, որ Ռուսաստանը կարող է այդ ուղին օգտագործի եւ տարածքը գրավի իրենց։ Կարող են այդ ճանապարհով մտմուտք գործեն իրենց պետության տարածքը, ինչու իմ կարծիքով շատ պոպուլիստական է, եթե Ռուսաստանը ուզի այլ ուղիներ կան եւ նույնիսկ ճանապարհ պետք չէ, օթային ուժերով կարող են ամեն ինչ անեն, եթե ցանկություն լինի, բայց ուրիշ հարց է, որ այդպիսի ցանկություն չկա, պատերազմը ավարտվել է, չնայած որ կոնֆլիկտների խնդիրները բաց է, Ռուսաստանը իրեն համար փակել է ճանաչելով եւ դիվանագիտական ներկայացում ունենալով ծխիվալում եւ սուխումում, բայց վրացական կողմը այդ հարցը չի փակել եւ նույնիսկ տարբեր հարթակներում օգտագործում է հնարավորությունը Ռուսաստանի քննադատելու եւ օկուպանտ ասելու։ Դրա համար, երբ որ խոսում են Աբխազական եկաթուղու մասին, այդ հարցը ոչ թե կարճաժամկետ, այլ միջնաժամկետ ոչ մի լուծում չկա դրան, քանի որ կան քաղաքական խնդիրներ, հարավոսական այդ ուղությունը նաև փակի մեր համար, դրա համար եթե մենք ուզում ենք այլ ընտրանք ընտրենք եւ ունենանք, մենք պիտի գտնենք այլ ընտրանքը ոչ կոնֆլիկտային գոտիներով անցնող ճանապարհներ, եւ եկաթուղու հետ կապված դժվար է, եթե մենք քաղաքական հարցերը մի կողմ դնենք, բայց հիմնական խնդիրը այդ քաղաքականն է, այդտեղ ներդրումների կարիք կա, պատերազմի ժամանակ հիմնական կառուցվածքները կորցված են, պետք է այնտեղ լուրջ ներդրումներ տեղի ունենան հարյուրավոր միլիոնների, Վրաստան այդ գումարը չունի, ինչ որ մեկը պիտի տրամադրի, եւ այն բեռերի քանակը, որը պիտի այդտեղով անցնի, երևի թե այդ ճանապարհի ներդրումները իրեն կարող են 100 տարի հետո անել, ինչը ռեալ չէ այս պայծառությամբ, եւ ասեմ, որ կարեւոր է, որ այդ երկաթուղին ինքը եղել է մարտատար, ոչ թե բեռնատար։ Բեռնատարը երկաթուղին եղել է Ադրբեջանի տարածքով երկաթուղին։ Դրա համար այս պայծառությամբ, եթե այն տիպի մոդեռնիզացիա արվի, որը այդտեղ բեռեր տեղափոխեն, քանա
ժամանակ այդքան շատ չէ։ Սպայդրության բայց մեքենաներով, եթե լարսը նորմալ աշխատի եւ այլն դրան կունենա, մեքենաներով այդ հարցը լուծվում է։ Այս մեր ունեցած բեռների հարցը բանը, եթե այլ իրավիճակ ստեղծվի Իրան-Հայաստան երկաթուղի լինի, որոշ չափով բեռերը ավելանան այդ բարձծոցից, արաբական երկրներից, Չինաստան եւ այլն եւ այլն, եթե այդ վաղ չափածավ, այո, այդ ժամանակ արդեն ոնց որ իրաքաշը այդ ճանապարհի երկաթգծի արդեն կավելանա։ Բայց այս պայմանությամբ ստեղ է, որ խոսում են անընդհատ, այտենց, հա, բարի կանք է, բայց այտենց այդքան պոպուլիստական ավելի շատ, հա, լավ կլներ ունենք, բայց դե ինչ ունենք, եթե այդ նորմալ չեն կարող օգտագործենք, այն ունենալուց մենք ինչ ենք անելու։ Մենք այդ բեռերի քանակը չեն կարող ապահովել։ Իսկ այս պայմանությամբ արդեն ավարտին են հասնում Բաքու-Թբիլիսի ախոկալակի կարծ երկաթգիծը։ Այս պայմանությամբ արդեն բանակցություններ կան Իրանի եւ Ադրբեջանի միջև իրենց գազին ռեշտաստարա երկաթգծի, որ միացնում է իրենց։ Միատ կամուրջ են կառուցում բրծավ։ Իրանը Պարսկաստանին կպածե։ Եթե ասում եմ Ադրբեջանը Պարսկաստանին կպածե, ստացում է հետեւյալը, եթե պարսկական նավանգիստներից ապրանքները իրենց երկաթգծով գնան, մտնեն Ադրբեջան, արդեն Բաքու-Թբիլիսի ախոկալակի կարծով դուրս են գալիս ծեղծով գումին առաջ։ Մենք այդ պրոյեկտներից դուրս ենք գնում եւս մեկ անգամ։ Ինչը, եթե մենք չկարողացանք օգտագործել հնարավորությունը եւ Իրան-Հայաստանը գոնե մի քանի տարի առաջ կարողանայինք սկսել միջև այս ճգնաժամի սկիզբը, գոնե ինչ որ բանով եթե սկսված լիներ, հիմա ֆինանսներ ժներցնել մենք կարող ենք էլի այդ ենք։ Չինական կողմը շարգրգրված էր եւ ունեն հնարավորություններ եւ ֆինանսական, ну, լսել եք այդ մեր բաքսի ճանապարհը։ Ինքը ոչ միայն պրոյեկտ է, ինքը պրոյեկտների շարք է։ Իրանք ունեն որոշակի բյուջե, այդ բյուջեի մեջ, եթե տեսնում են, որ կա սենց գիծ, դու առաջարկում ես եւս հետաքրքիր ինչ-որ սենց գիծ, ասում ես, հա, փողը տալիս են, դու անում ես։ Ոչ թե մի ճանապարհ ստացում, այլ ճանապարհների ինչ-որ զուգահեռ անցնող շարան։ Ինչը իրանք համար կարևոր է, քանի որ իրենց ոդկը պնդեցնում են տարածաշրջանում եւ ներդրումներով իրենք իրենց արդեն աշխարհակահաղական հազությունը ավելացնում են տարածաշրջանում, ինչը տեղի ունեցել Միջին Ասիայում, Ղրղստանում, Ղազախստանում եւ կարող են նաեւ ստեղ աշխատել։ Բայց այս պայմանությամբ այս ամենից ելնելով եւս պետք է աշխատել այդ ուղղությամբ։